Բարեցես սիրելի հայրենագիտներ, այսօրվա ձե գուցս բիդի գետրոնացնեմ հայերեն լեզվի հարցերը և այդ հարցերը ինչպես լուծեմ մանավանդ Հայաստանի մեջ։ Աշխարհապար հայերենը սկսած է մասնագիորեն կործածվի ժողովրդի մեջ տարերով աշխարհապար փարը հնարած է Ամիր Դովլաթ Ամասյացին դասինքերորդ տարու հայ բժիշկ վիրապուժեր Մուհամմեդ երկրորդ սուլտանին որ գրավեց Կոստանդնուպոլիս Ինքը զանազան հունարեն, բարսկերեն, արաբերեն, լեզուներու քիդագեր, բացի հայերենը և թրքերենը, և այդ քիրքերու բժշկական թերակորցական քիրքերու մեջ են հավաքած էր Քիդություններ, որոնք ինքը կամ իր աշակերտը, մի քանի հատ բժիշկներ ուներ ցերքին տակը, ուրեմն կազմեց բժշկա-թերակորցական քիրք և գոչեց այն անքիդած ամբետ, այսինքն անոնք որ Քիդակ չեն, այդ քիրքը իրենց համար անօգուտ է։ Այդ քիրքի հառաչապանի մեջ կսե, այդ քիրքը գրեցի աշխարհապարով, որպեսի ժողովուրդ ազգնա։ Ասի 1450-ի շրջանին է։ Ուրեմն այդ ժամանակ արդեն աշխարհապար ժողովրդի լեզվով հայերենը գործածվեր, իսկ պաշտոնական հայերենը կրապար էր, մանավոնդ եգեղեցական լեզուն և քրագանության լեզուն կրապար էր։ Աշխարհապար հայերենը սկսավ տարածվել Գիլիգյան շրջանի և վերջը քրագան ձևը առավ 1840-ական շրջանի արևելահայերը իրենց որպես ռահվիրա աշխարհապարի գտնունին Խաչատուր Հապովյանը բայց աշխարհապար քերականությունը կազմվեցավ մեծ մասամբ Թիֆլիսի և Մոսկվայի մեջ։ Հյուսիսապայլ թերթի միջոցով իր խմբագիրը Ստեփան Նազարյանց, Միքայել Նալբանդյան, Քամար Քաթիպա, Ռաֆայել Բատկանյան, Աղայան ասոնք են, որ ձևավորեցին արևելահայերենը արմատ ընդունելով կրապարը։ Սկսմա և վերջը Լազարյան Ջեմարանի մեջ աջակերտության համար թասակիրքեր կազմեցին և քերականությունը կազմավորվեցավ ոնդեղ։ Իսկ արևմտը հայերենը կազմավորվեցավ գլխավորապար Բոլսո մեջ, Նահաբետ Ռուսինյանը, Գրիգոր Օդյանը, հայր Ուգաս Ինջիջյանը, ասոնք քերականության քիրքեր սկսան կազմել
սկսմական շնչանի խառնաշփոթ թրություն մներ, հոգնագի մենք ներ գկրեն նու եջ ռե, իրենք է գործածին։ Պարերը գգրջադեին, գախաղանը գսեն գախան, սրպությունը գսեն սրություն և նման։ Վերջը երկու ույու դեղ օրնական լրադուություն իրենք վևով գկրեին առաջինը, կամ հյունով գկրեին։ Ուրեմն ուղղակրությունը ձևավորվելու համար դևեց մոտավորապես 1950-ը մինչև 1966 աշխարհապարը վերջը ձևավորվեցավ մասամ Վենեդիգի Մխիթարյան վանքի մեջ, բայց վերջնական ձևը առավ Վիեննայի Մխիթարյան վանքի մեջ հայր Արսեն Այդնյանի հրադարակած քերականության քիրքով 1966-ին, որ մինչև հիմա իզորու է ամբողջ իր օրենքները։ Իսկ արևելահայերենը զանազան քերականության քիրքեր հրադարակեցին և սկիզբը արևելահայերը նալ գործած էին կրապար, մինչև 1922-ը, երբ որ բոլշևիկները դիրացան Հայաստանին և ուզեցին Լելինյան վարտաբերությունը տարածել, որ ժողովուրդները պիտի ունենան մեկ կրելացև և նույն ուղղակրությունը, ատ ուղղակ դարեր ավելի ճիշտը, ատ դարերը լադինադար պիտի լինեին, ոմանք սկիզբը թելադրեցին գիրիլյան դարերը, այսինք ռուսական դարերը։ Հայաստանի մեջ լադինադար դարերու կարողությունը չընդունվեցավ, ուրեմն Մանու Գապեղյանը, որ սորված էր Քևորքյան ջեմարանը Էջմիածնի մեջ, լավ քիննական էր, քրակետ, Եվրոպայի զանազան համալսարաններ ավարտած հեղինակ, ուրեմն նոր ցեմը ուղղակրության հնարեց, հիմնված բոլսո մեջ եղած սկզբնական շրջանի ուղղակրության։ Իր ժամանակագիցն էր Բողոս Մագինցյանցը, որ բոլշևիկներու մշակույթի և լուսավորության նախարարի նման պաշտոն ուներ։ Ուրեմն ասոնք, երբ որ Լելինյան վարտաբերություն 1917-ին սկսավ, Հայաստանի մեջ ուզեցին լադինադար այբուբենը տարածել, ժողովուրդը հակարգեց գցավ և իրենք ասին, որ կարելի չէ լադինադար, ուրեմն ուղղակրությունը փոխեցին և հաստատեցին Մանու Գապեղյանի ուղղակրությունը, որ ավելի բարձեցված էր դասական ուղղակրությունեն և սակայն որոշ բարերու կազմավորման սկզբունքները չէր հարկվեր։ Թյունը ձևափոխեցին հիյով, յանը եչը փոխեցին, հինի վերածեցին, օն վերցուցին, էն վերցուցին և այլն և այլն։ Մոտավորապես 15 օրենք
Tasagan ugakrutyan şeğetsi. Verçi vor parı vo ren gkreyin vevov. Ուրեմն ժողովուրդը սկսավ ծիծաղիլ, ծաղրել ուղղակրությունը, շատերը հագարակվեցան, Թումանյանը հագարակը կրեց, Վերջը Իսահակյանը և ուրիշ քրակետները, Մալխասյանց, Աջարյան, ամբողջ օինակարակվեցան հատոր, ուրեմն երբ որ դեսան, որ այդ ուղղակրությունը հանրության գերբով գողմե Çaçın tün bir. Manu Gapegyan'ın aşagerdi, Kurken Sevag'ı, pare pohets, en noren mıçuz, vevı verçuz, yev nıman hink orenkner nıvazetuz, dası, tasagan uğakruteden, dası şehvatz, ուղղակրությամբ եղավ հայաստանյան ուղղակրությունը։ Ուրեմն, նպատակ ինչ էր։ Չէին ուզեր, որ Հայաստանի մեջ արևմտահայ մտայնությունը տարածվի։ Եվ Հայաստանի մտավորականները հաղորդակցին Սպիրկի հետ։ Լեզվական երբեգում առաջացուցին, որպեսի մտային և քաղաքարական երբեգում ըլա։ Հաջողեցան Սպիրկը, Սպիրկահայ Հայաստանյան քրագանություն չեր գարտար, Հայաստանն ալ Սպիրկյան։ Ատպետ շարնագվեցավ, դեղագան ժողովուրդը ուսումնացերը լալով հարաճացան քիդական մարզի մեջ, դնդեցության մեջ, ստեղծագործության, ջարդարաբեդության մեջ, քրագանության մեջ, բանաստեղծությունները սկսան իրենց մտահոգությունները հրադարագել և մեջ մեծ թրիչք ունեցավ Հայաստանի մեջ մշակույթը և քիդությունը։ Բայց Սպիրկեն գդրվեցավ։ Աս ընթացքը շարունակվեցավ երբ մինչև Հայաստանի անկախությունը, երբ որ անկախություն եղավ, թելադրվեցավ Սպիրկեն, որ տասական ուղղակրությունը վերահաստատվի Հայաստանի մեջ։ Հայաստանի վարչակարգը չհամաձայնեցավ, համաժողովներ եղան, Հայաստանը Սպիրկ, մշակութային և այլն, բայց լեզուն անդեցվեցավ, լեզվի միասնությունն նույնիսկ չէր խոսվեր։ Լեզվի միացության, կխոսվեր ուղղակրության, տասական ուղղակրությունը վերահաստատվի Հայաստանի մեջ։ Մինչև հասանք, մոտավորապես 5-6 տարի առաջ, ես ավելի 10 տարի առաջ, պրոֆեսոր Սարգսյանը, Արդեմ Սարգսյանը, որ մեր լեզուն, մեր խոսքը գվարեր Հայաստանի մեջ, Լոս Անջելես հաստատվեցան, US Armenia հերադեցիլի գայանով միացին գործեինք, որ մեր լեզուն, մեր խոսքը շարունակվի և հայերեն լեզվի հարցերու մասին խոսինք։ Նպատակը ինչ էր։ Լեզվի մակրագործումը։ Հայաստանի մեջ հայերեն լեզումը գործածվեր, որուն փարաբաշարին 1/5-ը օտարբար էր։ Ռուսերեն, բարսկերեն, թրքերեն, լադիներեն, հունարեն և վերջերս անգլերեն։
Հայաստանի մեջ սովորական տարածած էր մերսի, նորմալ, պրոբլեմ, պրոսես, սենսացիա, էմոցիոնալ, կոնկրետ, բիզնես, բյուջետ եւ այլն եւ այլն։ Հայաստանի նախարարություններու 7 հատին անունը արդեն օդար էր։ Տրանսպորտ, սոցիալ, էկոնոմիկա, էներգիա եւ այլն։ Այսինքն բեդությունը հայերեն լեզվի դիրություն չեր ուներ։ Հոգադարություն չեր ուներ։ Ուրեմն մենք ինչ որոշեցինք կազմել հանձնախումբը, որպեսզի արևելահայերենը, արևմտահայերենը հիմնված կրափարի վրա, որ կրափարեն առաջացած են այս երկու ճյուղերը, եւ ուղղությունները վերցնել երկուքը, միավորել եւ կազմել աշխարհապար, միասնական աշխարհապար քրական հայերեն, ինչպես որ արաբները ունին, արաբները մեկ քրական հայերեն եւ գսեմ 50-60-ի չափ խոսակցական աշխարհապար արաբերեն։ Ասի ունելու համար մոդեցանք նախարարության, չքաչալերեցին, խոսեցանք Հրաչյադարանի լեզվի հիմնարգի նորորդության հետ եւ այլ Պանասիրության բադացանադուններու, համալսարաններու, կրակետներու եւ այլ տանուր գարձիքնան էր, որ ուղակուրթյունը միավորենք, ցկենք մնացածը։ Իմ որոշումը ցան էր, որ ինչ է նպատակը երկչուղ լեզվի շարունակությունը, աբակային օգուտ պիտբերե հայության, կամ ներկայիս հայության օգուտ մկբերե, բացի բարակտում է, ասկային միասնության օգուտ կբերե, ոչ, մենք դարձեր ենք հայերես, նման երկ կլխանի հրեշի, երկու լեզու, երկու ուղղակրություն, երկու կաթողիկոս, երկու հանրապետություն եւ վերջին քանի օր առաջալ անկախության օր, երկու անկախություն կարելի է, մենք ունենք մեկ անկախության դոն, մայի 1918-ը, մայիս 28-ը, ինչ որ սեպտեմբեր 21-ը հատի վերա անկախացում է։ Այդ վերա անկախացումն ալ գազմավորվեցավ, բայց ասկային վնաս գործեց։ Եվ որ 1921-ին վերանգախացում եղավ, չհրճավեց, որ առաջին անգախության շարնագությունն է։ Առաջին անգախության միացյալ ասկերը հատգացուցած են միացյալ Հայաստանի հողադարած, 162,000 քառակուսի կիլոմետր, անդեսելով ադոր իրավարահաջորդ եղող հանրապետություն Հայաստանը, հրաժարած է մեր ժառանգած 162,000 քառակուսի կիլոմետրին, ընդունած է 30,000 քառակուսի կիլոմետր, որ ներկայիս 29,800 քառակուսի կիլոմետր։ Կրնակ երևակայել, թե ինչպիսի սխալ սկզբունքի վրա հիմնված առաջացած են երեք նահանգները և ներկա վարչակարգը։
Իսկ ինչ են լեզվի հարցերը, որ ազգային միասնություն չեր կազմեր, մենք ունինք Փարաբաշարի հարց, օդարավանություն, մենք ունինք ուակրական հարցեր, մենք ունինք փարագերդման հարցեր, այսինքն օդար փարի արմատը գառնեն, ադոր գազանցեն եւ գլա հայերեն, կսեն պլանավորել, պլանը լադիներեն է, մնացած ազանցյալ մասը հայերեն է, նման հարյուրավոր փարեր, վերջը, Հայաստանի մեջ թասական ուղղություն չի գա, նորը սկսած են մի քանի քիրք հրադարակել, բայց պետականորեն թասական ուղղությունը հանդեսված է, դարադարձությունը բոլորովին տարբեր է, Հայաստանի դարադարձությունը տարբեր է թասական ուղղության դարադարձում, նորագերտ բարեր, որ Հայաստանի մեջ կգազմավորեն, անորեն է, անջորնի է, դեգրադացիա ինչ կնշանակ է, անգում, արժեր զրգում, հայերեն բարեր չունինք, 29,640 հատ օդար անհարգի բար գա Հայաստանի հայերենի մեջ, եւ չեն ուզեր մակրակործել, հնչյունաբանությունը հասկանալի, արևել հայերը եւ բարձկա հայերը ճշգրիտ հնչյունաբանություն ունին, որ արևմը հայերը նա պետք է սորվին, լադինադար եւ ռուսադար, թիմադեդրը վերցուցեք, որևէ նկատողություն գտեցնեք, որ հայրենեն 60-ից 70% լադինադար է կամ ռուսադար, լադինադար հայերեն քույթուն ունի, չէ, եւ որ լադինադար հայերեն գկրեն, գխեղաթյուրեն հայերեն լեզուն, արմադախիլ գնեն Մեսրոբյան դարերը, պետք է ացունք դուքանվին, օդարաբանությունը կացեք, մեդի գրեք ազգային ժողովի մեջ, վարչապետը մինչև նախարարները, մինչև պատգամավորները ինչպիսի օդար բարեր կգործածեն, որ Հայաստանի մեջ պետք է արգելվի արևմտյան հայերենը, Հայաստանի մեջ գուսուցանվի դպրոցներու մեջ, չէ, արհամարված է, անդեցված է, արևմտյան հայ ձագումով հայմը հայրենաթարց կլա, իր զավակներուն Հայաստանի մեջ կստիպեն արևելահայերեն եւ ապեղանական ուղղություն, ասի կարելի է, իր արմատներեն ինքնությունեն հերացնել է Աթայում, մեկը որ ձնած է Լիպանան, եկած է Հայաստան, պայցադոր արմատը գամ Կիլիկիա է, գամ Սասուն է, գամ Մուշ է, գամ Դարոն է, արևմտահայ պարպարով է ադիգա, արևմտահայերեն պետք է խոսի, ասի հարցը, ասը սկսվունքի վրա մենք ներգայիս կմիավորենք արևելահայերենը, արևմտահայերենը, թասական ուղղությունն ու ապեղանական ուղղությունը, որպեսզի ունենանք միասնական աշխարհապար քրական հայերեն, դնբադակ ունենալով, որ ազգային միասնությունը պետք է հիմնվի լեզվական միասնության, հայերս մեկ ազգ ենք, ունենք մեկ հայրենիք, պիտի ունենանք մեկ լեզու և մեկ ուղղություն, ազ խոսքերով գավարտեմ,
Եվ կանտիբին կաչորդանք։